Ինչին են սովորեցնում մեր աչքը իշխանությունները։ Վաղուց են սովորեցնում, որ կարող է իշխանությունները տարբեր ոտնձգություններ իրականացնել հայ առաքելական եկեղեցու բարձրաստիճան հոգևորականների, ամենայն հայոց հայրապետի նկատմամբ, դա առաջի օրը չի, անկեղծ ասած զարմանալ այսօր պետք չէ, որքան էլ որ սա ազգային խայտառակություն է, յուրաքանչյուր հայ քրիստոնյայի խայտառակությունն է, ամեն դեպքում զարմանալ պետք չի, որովհետև այսօրվա իշխանություններից ամեն ինչ իրենք հատել են վաղուց բոլոր կարմիր գծերը, բոլոր այն գծերը, որը վերաբերվում է մեր ազգին, մեր պետության անցյալին, պատմությանը, ազգային արժեքներին, վաղուց այդ գծերը հատված են եւ կարծում եմ այսօրվա այս խայտառակ դատավարությունը նաեւ հենց դրա դրսեւորումն է։ Իսկ ընդդիմությունն ի վիճակի է դիմակայելու այդ ձեր մատնանշած բարձրաձայնած խնդիրներին։ Առաջին իսկ օրից, երբ եկեղեցու վրա ոտնձգություններ է եղել, ընդդիմությունը, ընդդիմադիր տարբեր գործիչներ, հասարակությունը, սովորական այսպես ասած քաղաքացիները փորձել են դիմադրել եւ իհարկե ընդդիմությունը փորձելու է սատարը կանգնելու հայ առաքելական եկեղեցուն, կարծում եմ եկեղեցին այն միակ կառույցն է, որի ձեռքերը ՔՊ-ի ձեռքերը դեռ չի հասել եւ հուսով եմ որ չի հասնելու երբեք, այսինքն իրենք իրենց ուզածին չեն հասնելու, տեսեք ունենք մի իրավիճակ, երբ օրինակ դատավորներն են որոշում ով է քահանա, ով սրբազան է, ով պետք է իրականացնի, չգիտեմ, հոգևոր որևէ ծիսակակ։ Նույն հաջողությամբ կարան այդ դատավորները որոշեն, ասենք, չգիտեմ, ինչ որ մեկը դարփինակ, ամեն մեկը օդաչու։ Ոնց կարելի է այդպես բան որոշել։ Դարերով եկած է, կանոնակարգ գոյություն ունի հայ առաքելական եկեղեցու, այդ կանոնակարգով պետք է շարժվեն, միայն եկեղեցին իրավունք ունի ներեկեղեցական հարցերը լուծելու։